Կալություն, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, ուզում եմ հիշեցնել, որ մոտավորապես նման կարգավորում առողջապահության նախարարի հրաման գործում է այս թվականի հոկտեմբերի 1-ից, եւ դրա այդ հրամանի շնորհիվ է, որ մենք հոկտեմբերի 1-ից ունենք պատվաստումների շեշտակի աճ ի հակառակ այն պնդումներին մեր ընդդիմադիր գործընկերների, որ դա որևէ արդյունք չի տվել։ Ես ուզում եմ փաստել, պնդել, որ այսօրվա մեր ունեցած հարաբերականորեն ավելի բարձր պատվաստման ցուցանիշը նաև հենց այդ պարտադրանքի արդյունքն է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այդ նախարարի հրամանի մասով մենք էլի քննադատություն ենք հնչել, որ հրամանով չի կարելի նման պարտադրանք դնել։ Եվ այս օրենքն է պետք, այսպես ասած։ Հիմա այդ օրենքը վերել ենք, որպեսզի այդ պարտադրանքը, քանի որ իրավունքները կարող են սահմանափակվել միայն օրենքով, սահմանափակենք օրենքով։ Հաջորդը, ուզում եմ ասել, որ իրոք սա աշխատանք կորցնելու մասին չի, սա մարդկանց կյանքեր փրկելու մասին է, եւ պետությունը ունի պարտավորություն փրկել այն մարդկանց կյանքը, որոնք օրինակ ունեն բժշկական հակացություն պատվաստելու, եւ պետքա գնան աշխատանքի, եւ չպետքա նրանք ռիսկի տակ լինեն այն մարդկանց կողմից, որոնք տարբեր համոզմունքների, անհիմն համոզմունքների պատճառով չեն ուզում պատվաստվել։ Հետևաբար պետք չի նենգափոխել օրենքի նպատակը եւ նշանակությունը, սա օրենքը առողջության եւ կյանքի մասին, եւ փորձը ցույց է տվել, այդ թվում միջազգային, որ շատ երկրներում սա լավ արդյունք է ցույց տվել։ Եվ քանի որ ժամանակը սավարտվում է, ես խնդրում եմ գլխադասային հանձնաժողովին այս անցումային դրույթներում ոչ թե գրել մինչեւ կարանտինի կամ արտակարգ դրույթ ավարտը երկրորդ ընթերցման ժամանակ, այլ այնպես գրել, որ երբ հայտարարվի արտակարգ դրություն եւ կարանտին, սա աշխատի, ոչ թե մենք ամեն անգամ օրենք ընդունենք։ Շնորհակալություն։